Արև ձեզ, հարգելի մասնակիցներ, սիրելի ուսանողներ, հարգելի գործընկերներ, օրակարգում թեման կարդալով հավանաբար տեղյակ եք, թե մոտավորապես ինչ խնդիրների մասն ենք խոսելու, հատկապես ինչպես ես տեսնում եմ, լսարանի մեծ մասը տնտեսագետներ են, սակայն մյուս կողմից հաշվի առնելով, որ տնտեսագետներից բացի կան նաև այլ մասնագետներ այստեղ նստած, ես կփորձեմ ընդհանրացնել տնտեսագիտական կրթության մարտահրավերները և խոսել առհասարակ կրթության ժամանակակից մարտահրավերների մասին. Ես կարծում եմ, որ դուք գոնե ձեր կյանքում մեկ անգամ մտածած կլինեք այնպիսի խնդիրների մասին, որ կրթության ոլորտը թե տնտեսագիտական, թե առհասարակ բոլոր բնագավառներում վերջին շրջանում շատ քիչ է փոխվել։ Եվ երբ որ ես ասում եմ վերջին շրջանում, նկատի ունեմ ոչ միայն վերջին տասնամյակը, հարյուրամյակը, այլև առհասարակ հազարամյակները։ Եվ տեսեք, եթե վերցնենք մարդկային գործունեության ցանկացած երկու բնագավառ, կրթության հետ համադրելով միասին, օրինակ, թե ինչպես ենք սովորեցնում մարդկանց և ինչպես ենք բուժում մարդկանց, օրինակ, վերջին 50 տարիներին, թե ինչպես ենք բուժում մարդկանց, հասկանում եք, թե ինչքան մեծ հսկայական փոփոխությունների է ենթարկվել, մասնարարապես այս վերջին ժամանակակից տեխնոլոգիաների զարգացմամբ, լազերային բժշկության և այլն։ Բայց երբ որ փորձում ենք հասկանալ, թե ինչ է փոխվել վերջին շրջանում սովորեցնելու տեսանկյունից, մեկ անհատը մյուսին կամ խմբին ինչպես է սովորեցնում, ապա այստեղ ակնհայտ է, որ չափազանց քիչ բան է փոխվել անգամ հազարամյակի կտրվածքով, եթե մենք փորձենք համեմատել, վերցնել, թե ինչպիսի գործունեությամբ են զբաղվում, օրինակ, Տաթևի վանական համալսարանում 14-րդ դարում, 1370-ական թվականներին, և ինչ ենք անում այսօր մենք տնտեսագիտական համալսարանում, ոչ միայն տնտեսագիտական համալսարանում, այլ աշխարհի առաջատար համալսարաններում, արևմտյան, այսպես զարգացած համակարգերում, ըստ էության շատ քիչ բան է փոխվել, և մենք պետք է հասկանանք, թե ինչ է մնում առհասարակ լսարանում անելու տեսանկյունից, ինչ պետք է դասախոսը փորձի փոխանցել ուսանողներին և այս առումով համալսարանական կրթության և մասնագիտական կրթության տեսանկյունից ինչպիսի քայլեր պետք է ձեռնարկվեն, որպեսզի կարողանանք հասնել այս նպատակներին։ Հասկանալի է, որ խնդիրները շատ-շատ են և հասկանալի է, որ կրթության ոլորտը աստիճանաբար հետ է մնում զարգացած մնացած համակարգերից։ Եվ լսարանում էլ ես ինքս, երբ որ ուսանողների հետ զրուցում եմ և ներկայացնում եմ խնդիրները, հաճախ մի հարցադրում եմ անում, որ ասում եմ, լավ, հարգելի ուսանողներ, դուք հիմա ինչու եք եկել լսելու ինձ, եթե տեխնոլոգիաների զարգացման այս դարաշրջանում հնարավոր է պարզապես մի հատ հղումով մտնել ամենահասանելի աղբյուրներով, անգամ YouTube-յան մակարդակով լսել շատ ավելի լավ դասախոսների, և այդտեղ կարծես անհրաժեշտությունը պակասում է լսարանում հավաքվելու և առհասարակ համալսարան գալու։ Ես խնդրում եմ այն մարդիկ, ովքեր որ երբևէ մտածել են այս ուղղությամբ, ձեռք բարձրացնեն։ Կան մարդիկ, ովքեր որ անհրաժեշտության գիտակցման հետ կապված կոնֆլիկտ են ունեցել։ Ես հասկացա, որ լսարանի մեծ մասը իհարկե, և այստեղ խնդիր է առաջանում միասին մտածելու և հասկանալու այդ դեպքում մենք ինչով պետք է զբաղվենք, լավ, լսարանում ինչ կարող ենք անել, ինչպիսի հավելյալ արդյունք կարող ենք ստեղծել։ Ես նույնիսկ չեմ խոսում այն չարչրկված թեմայի մասին, դասախոսությունների թելադրության, որը որ ակնհայտ է, որ խայտառակությունը և երբևէ լսարանում այդպիսի բան չպետք է լինի, բայց անգամ եթե դա չկա, Տաթևի վանական համալիրում տրամաբանական էր, որովհետև այն ժամանակ դեռևս ինֆորմացիայի փոխանցման մի կողմից մյուսի տեղեկատվության փոխանցման նշանակություն կար, և այն ուսանողները, ովքեր որ վանական համալսարանում ստանում էին համապատասխան գիտելիք, հմտություններ, կարողություններ, իրենք կտրված էին աշխարից, բայց հիմա դա այլևս այդպես չէ, և հասկանում ենք, որ ինֆորմացիան ավելի հասանելի է, և այսպես մտածելով, թե ինչ կարելի անել, մի քանի ֆունկցիա է մնում ըստ էության համալսարանների, հատկապես հենց տնտեսագիտական կրթության բնագավառում, ես քիչ հետո կասեմ, թե ինչու եմ տնտեսագիտության մասին խոսում, նախ պետք է ուսանողները գիտակցեն անհրաժեշտությունը, այսինքն համալսարանը պետք է ապահովի մասնագիտության, տվյալ թեմայի, տվյալ առարկայի դասընթացի անհրաժեշտության գիտակցումը ուսանողի համար, սա ամենակարևորն է, եթե ուսանողը, ժամանակակից ուսանողը սկսեց գիտակցել անհրաժեշտությունը, և որպես դասախոսի իրական առաքելություն պետք է հասկանանք, թե ինչ է մնացել տալու լսարանին, ապա այդ դեպքում տեղեկատվական այս ամբողջ հոսքի պայմաններում ուսանողները հանգիստ կարողանալու են գտնել այն ամենը, ինչ որ իրենց պետք է։ Մոտիվացված գիտակից ուսանողը 21-րդ դարում արդեն ապավելու է ամեն ինչ, և հետևաբար արդեն պետք է սկսենք վերագիտակցել համալսարանների դերը, նշանակությունը, դրա արժեքը ամբողջ այս կրթական համակարգում, և միևնույն ժամանակ լսարանում պետք է ստեղծել նոր գիտելիք, մի բան, որը որ հաճախ չի արվում, սա չի վերաբերում միայն հայաստանյան կրթական համակարգին, տնտեսագիտական համակարգին, այլև առհասարակ ամբողջ աշխարհում։ Դասախոս և ուսանող շփման ընթացքում պարտավոր ենք ստեղծել նոր գիտելիք, որովհետև այլ բան մեզ չի մնացել այլևս, և մենք չենք կարող շարունակաբար զբաղվել ինքնախապեյությամբ։
Բայց միևնույն ժամանակ պետք է ասենք, որ աշխարհի այսպես առաջատար համալսարանների, զարգացած համալսարանների եւ հայաստանյան տնտեսագիտական կրթություն տրամադրող համալսարանների մարտահրավերները մի փոքր տարբերվում են։ Եթե աշխարհում մենք հիմա գործ ունենք արդեն մի իրավիճակի հետ, երբ որ տեխնոլոգիաների դարաշրջանում փաստորեն տնտեսագիտական կրթությունը դառնում է անհասկանալի, այսինքն մենք ինչով ենք զբաղվում ընդհանրապես, եւ ձեզ ասեմ ավելին, հիմա տնտեսագիտությունը որպես այդպեսին, որպես մաքուր մասնագիտություն եւ հարակից մասնագիտությունները վտանգված են։ Մեր նախորդ ելույթներից, հրաշալի ելույթներից լսեցինք, թե տեխնոլոգիաները ինչպեսի առաջացիկ զարգացում հիմա ունեն, եւ այդ պարագայում անհասկանալի է, թե ով է տնտեսագետը, ինչով պետք է զբաղվի։ Հիմա աշխարի բոլոր առաջատար համալսարանները, որոնք որ տնտեսագիտական եւ հարակից կրթություն են մատուցում, իրականում այս խնդրին բախվում են, եւ պետք է որոշակյալ լուծել։ Մենք էլ տնտեսագիտական համալսարանում այն փոփոխությունները, այն բարեփոխումները, որ մեկնարկեցին, այդտեղ ուշադրության կենտրոնում պահում ենք այն գաղափարը, որ զուտ տնտեսագիտությունը եւ զուտ այսպես նեղ մասնագիտական կարողությունները այն ոլորտում, որը որ ավանդաբար եղել է, այլևս ուսանողներին եւ հետագա շրջանավարտներին մրցունակ չեն դարձնում աշխատաշուկայում, եւ հետեւաբար մենք պետք է դուալ մասնագիտության ուղղությամբ հստակ քայլեր կատարենք, մասնավորապես տեխնոլոգիաների հետ համակցված գյուղատնտեսության, զբոսաշրջության բոլոր ուղություններով, որոնք որ հետագայում կարող են արդեն մարդկանց դարձնել մրցունակ։ Եվ հասկանալի է, որ ամբողջ աշխարհում այս խնդիրը կա, որովհետև տնտեսագիտությունը որպես մասնագիտություն, որը մի կողմից պետք է փոխանցվի մյուսին, իրականում ֆունկցիոնալ է։ Եվ այս ֆունկցիոնալության տեսանկյունից հիմա առաջանում են նոր տեսակի կապեր, նոր մասնագիտություններ, նոր գիտակարգեր։ Օրինակ, այսպես կոչված ֆինտեքը, դրա մասին հավանաբար լսած կլինեք, տեխնոլոգիաները ֆինանսների ոլորտում, որտեղ որ հիմա շատ պահանջված մասնագիտությունը ամբողջ աշխարհի մասշտաբով, եւ մարդիկ փորձում են նմանատիպ արդեն կարողություններ ձեռք բերել, որտեղ հասկանում են ֆինանսիստը որպես այդպիսին տեխնոլոգիաների զարգացման այս դարաշրջանում արդեն դառնում է աշխատաշուկայից դուրս մղված ինչ որ մի մասնագետ, եւ հետեւաբար ֆինանսական տեխնոլոգիաները միասին համակցված նոր կարողություններ եւ նոր կոմպետենցիաներ են բերում։ Իմ մասնագիտության տեսանկյունից հատկապես այն ամբյոնը եւ այն դասընթացները, որոնք որ ես դասավանդում եմ մենեջմենթի բնագավառի, մի հետաքրքիր բան ասեմ, ամբողջ աշխարհում հիմա հետաքրքիր միտում է նկատվում, որ մենեջմենթ մասնագիտությունը աստիճանաբար անցնում է դեպի ինժեներիայի դաշտ։ Այսինքն մենեջմենթ սայենս կոչվածը, մենեջմենթի գիտությունը, որպես այդպիսին, որպես մաքուր գիտություն, այլևս գոյություն չունի։ Եվ զարգացած համակարգերում, առաջատար համակարգերում հասկանում են սրա մասին եւ համապատասխան քայլեր կատարում։ Նույն UCL համալսարանում Management Science մասնագիտությունը, ինչ եք կարծում, որ ֆակուլտետում է? Engineering. Այսինքն ինժեներիայի ֆակուլտետում Management Science-ն է, սա պատահական չէ, որտեղ աշխարհի տրամաբանություն։ Ցավոք, ինչպես ես սկզբից ասացի, մեր հայաստանյան տնտեսագիտական կրթության համակարգում մարտահրավերները մի փոքր այլ հարթության վրա են, մի քանի տասնյակ տարիներ հետ հարթության վրա են, որովհետև մենք այս պահին ունենք լուծելու խնդիրներ, որոնք որ առանձնահերթ են, որոնք որ անհրաժեշտ են, որպեսզի կարողանանք գլոբալ աշխարհի խնդիրներին գոնե մի փոքր մոտենալ եւ փորձել հստակ լուծումներ տալ այդ հարցին։ Մասնավորապես, գիտեք, մենք միջև հիմա համալսարաններում կարող ենք լուծել սոցիալական խնդիրներ, դասախոսների հետ կապված աշխատանքի տեղա, մասնագետների, ովքեր որ կարող են իրենց դասընթացի հետ շատ առնչություն ունենալ, եւ հասկանալի է, որ այս պարագայում, երբ որ լսարանում դասախոսը ճունենալով համապատասխան գիտելիք, հմտություն, կարողություն իր դասընթացի հետ կապված փորձում է ինչ-որ մի բան հաղորդել ուսանողներին, ապա մնացած համաշխարհային այս ժամանակակից միտումների մասին խոսելը ուղղակի անիմաստ է, անհասկանալի է, եւ հետեւաբար բարեփոխումների առաջին փուլը պետք է ուղղված լինի հենց առաջին խնդրի լուծմանը։ Մենք բարեփոխումները, երբ որ մեկնարկել ենք, ես այսպես կես կատակ, կես լուրջ ասում եի, որ բարեփոխումների առաջին փուլը պայքարն է հայտարարության դեմ։ Այսինքն մենք նախ պետք է վերացնենք հայտարարությունը, հետո դրանից հետո հասկանանք, թե ինչպիսի այլ գործիքակազմով կարող ենք շարժվել առաջ եւ ավելի լուրջ, ավելի բարձր հարթության խնդիրներ լուծել։ Եվ հասկանալի է, որ հատկապես Հայաստանի տնտեսության համար մենք չենք կարող անվերջ խոսել նմանատիպ կեղծ օրակարգերից, սոցիալական խնդիրներից, դասախոսի սոցիալական խնդրից, որովհետև սա մեզ անընդհատ տարիների մեջ հետ է գցելու։ Եվ պետք է ունենալ համապատասխան վճռականությունը, պետք է գնալ կտրուկ փոփոխությունների։ Պետք է գնալ կտրուկ փոփոխությունների։ Ես վերջին շրջանում շատ եմ լսում տարբեր հարթություններից, տարբեր մարդկանց կողմից այն գաղափարը, այն մոտեցումը, որ իրականում
համալսարանական կրթության, տնտեսագիտական կրթության ոլորտում կտրուկ փոփոխությունները տեղին չեն, հեղափոխական փոփոխությունները տեղին չեն, որովհետև դա անհնար է ապահովել, որովհետև դրա միջոցով կարող է համակարգը ավելի վատ վիճակում հայտնվել, բայց իրականում տեսեք ինչի մասին ենք մենք խոսում, հարգելի մասնակիցներ, սիրելի ուսանողներ, իրականում տնտեսագիտական կրթության բարեփոխումների եւ տնտեսության զարգացման միջև այնքան մեծ ժամանակային լագ կա, տնտեսագետները գիտեն, թե ժամանակային լագը ինչ է, որ ուրիշ երկու այլ համակարգերի միջև թերևս չկա։ Եվ մենք հատկապես հայաստանյան տնտեսությունը, եթե դիտարկում ենք ընդհանուր համակարգի տեսանկյունից, սպասելու երկար ժամանակ չունի։ Առաջին ոլորտը, որտեղ որ ամենակտրուկ եւ ամենահեղափոխական փոփոխությունները պետք է լինեն, տնտեսագիտական կրթությունն է, տնտեսագիտական կրթությունը, որովհետև այս փուլում, այս վայրկյանին կատարված իրական փոփոխությունները տնտեսության վրա ազդելու են 5 տարի հետո։ Իսկ եթե այս համակարգում ենք փոփոխությունները ենթադրում ենք 5 տարի, 6 տարի հետո, մեր տնտեսությունը պարզապես չի կարողանալու շնչել։ Եվ մենք բախվելու ենք լրջագույն խնդիրների, որոնք որ հետևանք են լինելու այսօրվա վճռականության պակասի։ Եվ դրա համար ասում եմ, որ աշխարհի ընդհանրապես տնտեսագիտական կրթության առումով այդ մարտահրավերները Հայաստանի հետ այդքան էլ համադրելի չեն այս պահին, բայց միևնույն ժամանակ պետք է նաև հաշվի առնենք այն իրավիճակը, որ Հայաստանը չափազանց լուրջ խնդիրներ ունի ռեսուրսների տիրապետման տեսանկյունից։ Մենք ցավոք ոչ հարուստ ենք նավթով, ոչ գազով, ոչ ելք ունենք դեպի ծով, եւ հետեւաբար Հայաստանում մենք պետք է ունենանք, իրեք ընդհանրապես, երբ որ խոսում ենք կրթության որակի բարձրացման մասին, մարդկային ռեսուրսների, մարդկային կապիտալի բարելավման մասին, Հայաստանի համար սա բավարար չէ։ Հաշվի առնելով ռեսուրսային այն սահմանափակվածությունը, որը կա, մենք բարձրիկ բարձր մակարդակի մարդկային կապիտալ ունեցող երկիր պետք է ստեղծենք։ Այնպիսի մի բան, որ աշխարհի ուրիշ երկրներում չկա։ Սա է մեր գոյատևման, մեր փրկության միակ բանալին։ Եվ եթե մենք շարունակեցինք նմանատիպ գործընթացները տնտեսագիտական եւ առհասարակ կրթության բնագավառում, ապա հասկանալի է, որ տնտեսությունը պարզապես չի հասցնելու այդ փոփոխությունները իրականացնել։ Եվ ընդհանրապես ուզում եմ ասել, որ փոփոխությունների տրամաբանությունը պետք է լինի այնպիսին, որ դրանք հստակ ծրագրված լինեն եւ դրանք պետք է միտված լինեն կոնկրետ վերջնական տնտեսական արդյունքին։ Ես սրա մասին բազմիցս խոսել եմ, որ ինչ է կատարվում, ընդհանրապես ինչ է կատարվել այս վերջին 30 տարիների ընթացքում տնտեսագիտական կրթության բնագավառում։ Ես թույլ տվեք ինձ տնտեսագիտական կրթության տեսանկյունից խոսել, բայց նաև ընդհանրացնել կրթական մնացած բոլոր ուղղությունների վրա, որովհետև ես ավելի շատ ծանոթ եմ հենց այս համակարգին։ Մենք փաստորեն ապահովել ենք որոշակի կրթություն, որտեղ որ ընդհանուր միտում է նկատվել, այսպես անկման բոլոր տեսանկյուններից, կրթության որակի, ուսանողների, նաև քանակի ինչը երկրորդական է, առաջնային որակն է։ Եվ այս ընդհանուր անկման շրջանակներում եղել են մարդիկ, ովքեր որ բացառիկ են եղել, ինչ որ մի ձևով առանձնացել են, այսինքն օրինաչափությունից կտրված բացառություններ։ Բացառություններ, որոնք որ աշխատում են մեր երկրի տնտեսության տարբեր բնագավառներում, օրինակ, չգիտեմ, բանկերում, կառավարությունում, մասնավոր արտադրական կազմակերպությունում եւ այլն։ Եվ մեր խնդիրը պետք է լինի այն, որ այս բացառություններին փորձենք վերարտադրել։ Այսինքն այնպես անենք, որ ինչ-ինչ պայմաններով իրականությունից այդ դաժան օրինաչափությունից կտրված մարդիկ, ովքեր որ օրինակ սովորել են արտասահմանում, օրինակ իրենց անձնային հատկանիշներով իրենք շատ ուժեղ են եղել եւ ինքնակրթությամբ են զբաղվել, վերարտադրենք սերմերի նման, բազմացնենք այնպես, որ հետագայում մենք ունենանք ընդհանուր օրինաչափություն, բացառություններից հետ բերենք դեպի օրինաչափության դաշտ։ Եվ ազգային ռազմավարության տեսանկյունից, ընդհանրապես երկրի տնտեսության կառավարման, մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունում չպետք է լինի մեկ մարդ, մեկ մասնագետ, մեկ կադր, ով որ կտրված լինի կրթության ոլորտից։ Սա մենք ուղղակի պետք է բացառենք, որովհետև դա միակ մեր փրկությունն է, անկախ նրանից մարդը որտեղ է աշխատում, ինչ բնագավառում է աշխատում, չպետք է կրթությունից կտրված լինի։ Եվ ուղղակի, քանի որ ժամանակը սահմանափակ է, ես դիմելով նաև ձեզ բոլորիդ, հասկանալով, որ յուրաքանչյուրը որպես այսպես ուժեղ անհատ, հետագայում նաև ձեր տեղը ունեք կամ այս պահին արդեն աշխատում եք ինչ-որ մի ոլորտում, խնդրում եմ հիշեք սա, սա մեր փրկությունն է, պետք է բոլորդ կապը պահեք կրթության հետ, մի վախեցեք սխալվելուց, եղեք նախաձեռնող, փորձեք լինել բացառիկ եւ եղեք բացառիկ։ Շնորհակալություն։